գործումները ընդհանրելը մեկ խնդրի՝ ազատվել հանրապետական իշխանությունից, եւ բոլոր կուսակցությունները իրենց գործիքակազմը հարմարեցրել են այդ խնդիրը լուծելու համար։ Ի պատիվ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի այդ խնդիրը լուծվեց կարճաժամկետ կտրվածքում, բայց ապրիլից մինչև սեպտեմբեր ընկած ժամանակահատվածը կարծում եմ բավականին քիչ ժամանակահատված է, որպեսզի կուսակցությունները վերադիվերսիֆիկացնեն իրենց ծրագրերը և նոր հայաստանյան այդ իրականության շրջանակում կարողանան գործողությունները ինչ-որ հաջորդականություն, ինչ-որ պարադիգմա ստեղծեն։ Այսօր ինձ թվում է ամենալուրջ հրամայականը դա է, որպեսզի Հայաստանը խուսափի միակուսակցական այդ պարադիգմայից։ Ես կխնդրեի իմ գործընկերներին քաղաքացիական պայմանագրից, որպեսզի նրանք չկրկնեն պարոն Դեր Պետրոսյանի 90-ական թվականների սխալները, երբ որ քաղաքական դիրույթը ձևավորվեց հայոց համազգային շարժող կուսակցության շուրջ, կարմ եսպիսի ասույթ, որ պոլիպետ լինի, միայն շեից լինի, ու քաղաքական գործառույթները էլի ծավալվում էին այդ ուժի շուրջ։ Կարծում եմ պատմության անիվը պետք է հետ չգա և մենք պետք է շարժվենք նոր հայաստանյան իրողություններին ու իրականություններին համար, և պետք է ունենակ այն Հայաստանը, որի համար 11 տարիներ պայքարել է։